Այսօրվա թեման, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, վերնագրել եմ այսպես, ուշ տվող նպատակ։ Ես ուզում եմ ուշադրություն դարձնել հետևյալի վրա, որ երբ որ Սուրբ գրքում վկայված, ներկայացված հավատքի մարդկանց կյանքը, ասենք, ներկայացնում է Սուրբ գիրքը, մենք տեսնում ենք, այո, շատ հավատքի մարդկանց կյանք իրենից ներկայացում է, կարելի ասել, այսպես մարգարեական կյանք։ Մասնավորապես ես ուզում եմ այսօր Աբրահամին անդրադառնամ, որպես հավատքի հայր, որպես հավատքի մարդ, և ուշադրություն դարձնենք նրա անցած ճանապարհին և նրա ունեցած նպատակին։ Որ նայում ենք, այո, հենց Աբրահամի կյանքը իր մեջ լուրջ բացահայտումներ ունի, որ վերաբերվում է հենց մեզ, վերաբերվում է Աստծո ծրագրերին, որոնք, ասենց ասած, Աբրահամով բացահայտվեց և հասավ մեզ։ Եվ տեսնում ենք, Աբրահամը, նա 75 տարեկան էր, երբ որ Աստծո կանչով, Աստծո պահանջով թողեց իր հայրենիքը, թողեց իր հարազատներին, բարեկամներին, ամեն ինչ, և դուրս եկավ Աստծո կամքի պատճառով, Աստծո, ասենց ասած, հրամանին նազանդվելով, դուրս եկավ, գնում էր, և Աստված խոստում տվեց Աբրահամին, որ դուրս արի, և ես քեզ համար այս խոստումը պիտի իրականացնեմ։ Եվ տեսնում ենք, Աբրահամը 75 տարեկան էր, որ դուրս եկավ, ապրեց 175 տարի, այդպես ասում Սուրբ գիրքը, 100 տարի նա իր կյանքը անցկացրեց, ինչ ասած, տեղիստեղ տեղափոխվելով, վրանների մեջ և այլ և այլ։ Բայց դա ոչ թե ուղղակի սովորական, ասենք, ճանապարհ էր, ընթացք էր, որ նայում ենք Աբրահամի կյանքին, այլ դա նպատակասլաց, նպատակադրված, նպատակին հասնելու ճանապարհ էր, ասեմ ձեզ։ Եվ ես կուզեմ մենք մի հատ ուշադրություն դարձնենք, որն էր Աբրահամի, իհարկե նաև իր կնոջ Սառայի երկրի վրա այդպիսի կյանք ապրելու նպատակը, ինչ նպատակ էր դրել, որ այդ կյանքով էր ապրում։ Եվ այդ նպատակին հասնելու ճանապարհը ինչեր է իր մեջ պարունակում։ Ինչու եմ սա ասում, որովհետև հեսա մենք կտեսնենք, որ այն նպատակը, որ Աբրահամը ուներ և ապրում էր այդ երկրի վրա այդ նպատակին հասնելու ծրագրով, այդ նույն նպատակը մենք ունենք այսօր, մեր համար է նպատակ։ Ուշադրություն դարձնենք, կտեսնենք։ Եվ բնականաբար այն ճանապարհը, որ Աբրահամը հասավ, որ այդ նպատակին հասնի, այդ նույն ճանապարհի նման ճանապարհ մենք ենք անցնում, ուրիշ ճանապարհ չի։ Եվ կարող ենք, ոնց որ ասած, Աբրահամի կյանքին նայելով շատ բան հասկանալ մեզ համար, թե ինչեր է սպասվում, ինչ պահանջներ է դրվելու Աստծո կողմից և ինչեր կլինի մեր կյանքում և ինչեր պիտի հաղթահարենք, որպեսզի այդ նպատակին հասնենք։ Եվ կուզեմ կարդամ Եբրայեցի 11-րդ գլուխ 8-10 խոսքը, հետո 14-16 խոսքերը։ Ասում է, հավատքով Աբրահամը, երբ որ կանչվեցավ, հնազանդ եղավ դուրս գնալու այն տեղը, որ ժառանգության համար ստանալու էր, և դուրս եկավ գնաց առանց գիտենալու, թե ուր է գնում։ Հավատքով պանդուխտ եղավ ավետիքի երկրումը, իբրև օտարությունումը, խորաններում բնակվելով Իսահակի և Հակոբի հետ, որ նույն խոստմունքի ժառանգակիցներն էին, որովհետև սպասում էին այն հիմունքներով հաստատված քաղաքին, որի ճարտարապետը և արարիչը Աստված է։ Նա խոսեց այս մասին, որ այդ դուրս գալը և այսպես այդ ձևի բնակությունը, որ ասում է խորանների մեջ, այսինքն վրանների մեջ բնակվելը, այսպես, սա նպատակ ուներ, նպատակին ծառայեցնող կյանք էր, այսինքն, ասում է, որտե՞ղ սպասում էին այն հիմունքներով հաստատված քաղաքին, որի ճարտարապետը և արարիչը Աստված է։ Այսինքն, իրանք նպատակ էին դրել այդ քաղաքին հասնեին, այդ քաղաքում բնակվեին, այդ քաղաքում հաստատվեին, բայց ոչ երկրային ինչ-որ քաղաքի մասին է խոսքը գնում,
ոչ երկրի վրա եղածին, հեսա կտեսնենք, որտեղ գուցե մեկը կմտածի, գուցե իրանք տես ման էին գալում, շրջում էին եւ կար երկրի վրա մի քաղաք, որ ճանապարհորդ էին եւ ուզում էին ճանապարհ գնային, հասնեին այդ քաղաք եւ բնակվեին այդ քաղաքում, ես նկատի ունի։ Չէ, ուշադրություն դարձրեք, ասում եմ, քաղաք, որի ճարտարապետը եւ արարիչը ով է, Աստված է։ Էսպես է, մարդը չէր, անձեռագործ էր, անձեռակերտ էր, ձեռքի գործ չէր, Աստծո գործ էր, երկնային քաղաք էր։ Այսինքն նրանք երկնային քաղաք էին ուղևորված, կարելի ասել, Աստված կանչել էր, որ նա ստաներ երկնային քաղաք։ Ճիշտ է, ուշադրություն դարձեք, այստեղ նաև կար երկրավոր խոստում նաև այստեղ, երկրի հետ կապված, որովհետև ասում է, իրանք ավետիքի երկրում պանդխտացան, այսինքն դա այն երկիրն էր, որ իրա սերունդին պիտի տրվեր։ Եվ մենք գիտենք պատմությունը, որ ասենք այդ երկրի մեջ, որտեղ որ իրանք պանդուխտ էին, վրաններում բնակվեցին, տեղից տեղ տեղափոխվեցին, ժամանակի մեջ իրա սերունդը, այսինքն Իսրայել ժողովուրդը հենց այդ երկրի մեջ հաստատվեցավ եւ կատարվեցավ այս կողմից խոստումը, բայց ընդհանրապես Աստված չէր խոսել ուղղակի, իրանք էլ լավ էին հասկանում, չէր խոսել ուղղակի սրա մասին, որ ես քո սերունդին այս տարածքն եմ տալու, դրա համար պանդուխ եղիր այս տարածքի մեջ։ Իրանք լավ էին հասկանում, որ իրանք նաեւ տրվել էր ավելի կատարյալ, ավելի լավագույն, ավելի ազնվագույն մի խոստում։ Դուք երկինք պիտի մտնեք, դուք իմ կառուցած երկնային քաղաքում պիտի բնակվեք, դուք պիտի հասնեք նրան, որ մտնեք և բնակվեք այդ քաղաքում։ Եվ նրանք այդ նպատակը ընդունել էին իրանց համար։ Եվ գրված է, նրանք այ ապրեցին, սպասում էին, ասում այդ դրան, այն հիմունքներով հաստատված քաղաքին, որի ճարտարապետը և արարիչը Աստված է։ Եվ շարունակության մեջ 14-ից 16-ում նույնպես այս մասին խոսում է, որ նրանք այս ընտրության մեջ կատարյալ հաստատ էին, չնայած ճանապարհին կլինեին խոչընդոտներ, դժվարություններ, անգամ տկարություններ, ասենց ասած պահանջներ կդրվեր, նրանք համաձայն էին այդ ամեն ինչի միջով անցնեն և հասնեն այդ երկնային քաղաքին։ Նրանք ժամանակ ունեին, կկարդան, կտեսնեք, ասում են, ժամանակ ունեին, ոնց որ փոշմանելու, հետ դառնալու, իրանց ընտրությունը փոխելու, նպատակը փոխելու, նրանք ժամանակ ունեին իրենց համար այդ երկրային, ոնց որ ասած, լավագույն մի հատ հնարավորություն ստեղծեին և այդ դրանով զմայլվեին, դրանով ապրեին, հետի դարձնեին նպատակ, մի երկրավոր կացրանք, սենց քաղաք, բայց նրանք հետ չդառան, չարեցին, շարունակեցին այդպես երկրի վրա ապրել, որովհետև նրանք նպատակ են դրել, որ այդ երկնային քաղաքում ապրեն։ Կարդամ ձեզ համար, ինչպես ասացի, 14-ից 16 խոսքերը, որովհետև այսպիսի բաներ խոսողները հայտնի ցույց են տալիս, որ մի հայրենիք են որոնում, լսեք, հայրենիք են որոնում, և եթե այն էին հիշում, որից դուրս եկան, ապա քեն ժամանակ ունեն ետ դառնալու, այսինքն իրանք այն հայրենիքը չէին որոնում, որտեղից դուրս էին եկել, Աստված ասես, չէ, դուրս արի, իրանք դուրս եկան։ Ոչ թե այդ հայրենիքն էին որոնում, որ բանան, չէ, ասում է, նրանք ժամանակ ունեին, կարային հետ դառնային, չէ, այդ հայրենիքը չէր, բա ո՞րն էր, ասում է, բայց հիմա ավելի ազնիվն են ցանկանում, այսինքն երկնավորին, և նրա համար Աստված ամոր չի համարում նրանց Աստված կոչվելու, որովհետև մի քաղաք է պատրաստել նրանց համար, ամեն։ Նրանք այս քաղաքի նպատակով ճանապարհորդ էին, քայլում էին, գնում էին, ապրում էին, որ հասնեն դրան, այսպես ասում Սուր գիրքը։ Եվ հետաքրքիրը, որ ասենք նայում ենք, տեսնում ենք, որ նա իրոք Աբրահամը նպատակը դրված ու նպատակասլաց կյանքով էր ապրում, այս քաղաքում հաստատվելու, Աստծո խոստացված քաղաքին հասնելու, այնտեղ բնակվելու Աստծո հետ հավիտյան։ Եվ տեսնում ենք, որ այս նպատակը իրեն, այո, շատ տեղերում հենց ուժ էր տալիս, զորացնում էր, որ նա կարողանա դժվարություն հաղթահարի, պահանջվող զոհաբերությունները անի, իրատկարություններից էր վերկենում ու զորանում, և երբեք իր աչքը, կարելի ասել, չէր հեռացնում, իր միտքը չէր, ասենք, մտքից չէր հանում այդ նպատակը, ինքը իր առջև դրած, այդպես իր կյանքում, ամբողջ կյանք այդ նպատակասլաց կյանք ունեցավ, գնում էր առաջ։ Նմանապես հիմա, եթե անդրադառնանք, տեսնենք, նույն երկնային քաղաքի, նույն երկնային հանգստի խոստմունքի ժառանգորդներն մենք ենք։ Սուրբ գիրքը ներկայացնում է, որ այո,
մեզ մեր համար էլա տրված այդ խոստումը, եւ դա մեր համար նույնպես նպատակա, ապրել երկրի վրա, բայց այնպես ապրել, այնպիսի ճանապարով անցնել, որ հասնել երկնային քաղաքին, Աստծո երկնային Երուսաղեմին, հասնել նրան, որ Քրիստոսի հետ միանալ եւ Քրիստոսի հետ հավիտյան ապրել երկնքում, Աստծո քաղաքում, անձեռակորց այդ պատրաստած քաղաքում, որտեղ ասես ես գնալու եմ ձեզ համար, նորից հետ գամ, ձեզ համար պատրաստված տեղեր կա, դրա համար պիտի հետ գամ եւ ձեզ տանեմ այնտեղ։ Եվ կուզեմ կարդամ Եբրայցի 11-ի հենց 39-40, որ արդեն խոսում է այդ նույն նպատակի հետ, մեկացնում է մեզ էլ, ինչպիսին, որ Աբրահամը, Սառան եւ ինչպես նշվեց նրա հետ լինողները, նաեւ մենք, ասում է, եւ սրանք, այսինքն հավատքի մարդկանց օրինակներ խոսում, եւ հիմա ամփոփում ընդհանրացնում է. Ես սրանք հավատքով վկայություն առան, հավատքով վկայություն առան, այսինքն իրան ինչ որ վկայվեց այդ քաղաքի մասին եւ այդ խոստմունքը, որ իրանց տրվել, իրանք հավատացին, որ այդ խոստմունքը իրանցն է, եւ իրանք այդ ոնց որ ասած այդ խոստմունքը կկատարի Աստված իրանց կյանքում, ասում է, հավատքով վկայություն առան, հավատացին դա, բայց խոստմունքը չընդունեցին, այսինքն երկրի վրա ապրած ժամանակ իրանք դրան չհասան, որ ասենց ասած այդ խոստմունքը իրականն է, բայց պատճառը ասում է, որովհետեւ Աստված մեզ ավելի լավ բան նախապատրաստեց, որ նրանք առանց մեզ չկատարվեն, այսինքն Աստված չուզեց, որ առանց մեզ կատարվի դա, նրանց խոստացվեց, չէ, բայց մեզ էլ է խոստացվել, եւ Աստված որոշել է, որ մենք միասին Աբրամի հետ, այդ հավատքի մարդկանց հետ մի օր պիտի լինի, որ այդ բանը, այդ ժառանգությունը պիտի ոնց որ ասած տիրանանք, այսինքն այդ խոստումը պիտի իրականանա մեր կյանքում, ասես անենց Տեր անենց արե, որ առանց մեզ դա չկատարվի, փառք ասում, այսինքն մենք էլ այդ նույն նպատակի մարդիկ ենք, եթե մեկը Աստծուն է ընդունել, միթե այդ նպատակի մեջ չի, միթե ինքը չի երազում, չի փափագում, չի մտածում ու չի հենց այդ ուղղությամբ էլ ապրում, որպեսզի այնպես ապրի, որ հասնի երկնքին, հասնի Քրիստոսին, հասնի Աստծո պատրաստած քաղաքում ապրելուն, բնակվելուն, հավիտյան Աստծո հետ լինելուն, իհարկե այդպես է, որ մեկը Քրիստոսի հետ է, կամ մեկ ուրիշ հատված կարդամ Եբրայեցի 12-ի 22-ից 24-ում, որ նույնպես հենց հաստատում է այս բանը, ասում է, զարուրում եմ, դողում եմ, եւ ասում է, այլ մոտեցել ենք Սիոն Սարին, եւ կենթանի Աստծո քաղաքին, երկնավոր Երուսաղեմին, բյուրավոր հրեշտակներին եւ երկնքում գրանցված անդրանիկների հանդեսին, եկեղեցուն եւ ամեն դատավորների Աստծուն, կատարյալ արթների հոգիներին եւ նոր կտարականի միջնորդ Հիսուսին, եւ այն արյունի սրսկմանը, որ ավելի լավ է խոսում, քան թե Աբելինը։ Այստեղ էլ պարզ ներկայացում է մեր ճանապարհի ոնց որ ասած բանը, ուղղվածությունը, ուր է տանում, որ մենք Քրիստոսին ենք ընդունել, մենք ինչին ենք մոտեցել, դեպի ուր ենք գնում, օրեցօր ումն ենք մոտենում, օրեցօր որ տեղերին, ինչ բաներին ենք մոտենում, եւ այստեղ հենց ասես, չէ, երկնավոր Երուսաղեմին, Քրիստոսին եւ այլ տարբեր բաներ իհարկե այստեղ շեշտեց, բայց համենայն դպս էս է, Տերը մեզ օրհնի իրոք, որ մենք էլ Աբրահամի նման ճանապարհորդ ենք, այլ ասել, Աստծո կանչվածներ, ոնց որ Աբրահամը կանչվեց եւ առանձնացվեց իր ազգից, ցեղից, իր ժողովրդից, մենք էլ կանչվեցինք, որ մեր միջավայրից առանձնացված լինենք եւ քայլենք այդ ճանապարհի մեջ, եւ մեր նպատակը այո լինի Աստծո հետ լինելը, երկնքում ապրելը, այդ քաղաքն ենք որոնում, եւ այստեղ հետաքրքիր մի բան ասում, ասում է, որ նրանք հերվանց տեսնում էին, որ կարդացինք, եւ ուրախանում ու բարևում ու դավանում էին նրանք, իսկ նրանք հավատքով էի տեսնում, որ հավատում են, որ դա կա, եւ իրանք դրա մեջ բաժին ունեն, ասեցինք Աբրահամի նպատակը մեր նպատակն է, նույննա, եւ մենք բնականաբար պիտի Աբրահամի անցած ճանապարով հասկանանք նաեւ ճանապարհի մեջ ինչ կարող է մեզ լինել, հանդիպել, պահանջվել, պիտի նայենք, որ Աբրահամի հետ ինչ եղավ, ինչ հանդիպեց, ինչ պահանջվեց, նախ հետաքրքիր է, երբ որ սկզբից կարդացինք, ասեց Աբրահամին Աստված կանչեց, դուրս եկավ, գնաց առանց գիտենալու, թե ուր է գնում, այսինքն ոչ թե ինքը նպատակը կետը չգիտեր, ուր է գնում, ինչ պիտի լինի, ուղղակի ճանապարհի մեջ ոնց որ ասած այդ ինչ կհանդիպի, ինչ կպահանջվի, ինչեր կլինեն, իր հետ ինչեր կպատահի, սրա մասին չգիտեր, բայց ինքը գիտեր ուր է գնում, նպատակը իր աչքի առաջին էր, եւ ժամանակի մեջ էլ էտի ավելի պարզ ու հստակ էր դառնում, այսպես է, մենք էլ որ կանչվել ենք Աստծուց,
չէ՞։ Այո, հասկացել ենք ինչի մեջ են կանչվել, բայց դե այդ ընթացքի մեջ ինչեր կպատահեն, դետալները, ասենց ասած բաները, ինչ որ ուրվագծով Սուրբ Գիրքը ներկայացնում է, բայց մենք շատ բաներից տեղյակ չենք, չենք իմանում, մանրամասություններ, որ մեր կյանքում կկատարվի, կպատահի, ճանապարհի մեջ մեզանից կպահանջվի, թեպետ Սուրբ Գիրքը շատ բաների մասին խոսում է, և հետաքրքիր է, ասենք այս ճանապարհի, ոնց որ ասած, մեջ սա կա, այս ճանապարհի մեջ գտնվող մարդը պիտի Աբրահամի նման օտար ու պանդուխտ լինի այս աշխարհի մեջ։ Աբրահամ, ասում է, վրանների մեջ բնակվեց, այդպես էլ կար, այսինքն նա իր համար մի հաստատուն բնակության վայր չէր կառուցում, որտեղ Աստված կարող էր կանչել, ասենց ասած խոսել, և նա այստեղից դուրս գալ, այնտեղ գնալ, այնտեղից դուրս գնալ, այնտեղ, այսինքն ինքը Աստծո մարդ էր, Աստծո կամքին հանձնված մարդ էր, ինքը Իրանը չէր փնտրում և իր քաղաքը չէր փնտրում, իր համար մի հաստատուն բան այս երկրի վրա չէր փնտրում, ասում է, ինքը իրանք ներկայացնում է, որ իրանք օտար ու պանդուխտ են, իրանք մեկ ուրիշ հայրենիք էին փնտրում, իրանց իրական հայրենիքն էին փնտրում, երկինքն էր իրանց հայրենիքը, երկրի վրա իրանք ժամանակավոր էին տեսնում իրանց, և հենց ժամանակավորի հոգեբանությամբ էլ, ընտրությամբ էլ ապրում էին, ոչ թե խորանում էին, ոչ թե արմատ էին գցում, ոչ թե ուշքու միտքը երկիրներ, երկրավորներ, հարստություններ, ունեցվածքներ, լավ տներն ու եսիմինչեն է, չէ, իրանց նպատակը Աստված էր, երկինքներ, երկնային քաղաքներ, որ հասնեին, դրա համար այստեղ օտարի պանդուխտի նման էին, ոտև գիտեն, եթե ստեղ խարիսխ գցեցին, հաստատվեցին, այնտեղ չեն մտնի, և չունեին աշկը, ոնց որ ասաց, այս երկրի մեջ չեն, երկրի մեջ էին ապրում, աշխարի մեջ էին ապրում, բայց աշխարիս չէին, աշխարի ցանկությունների նման չէին, աշխարի ծրագրերի նման չէին ապրում, նմանապես մենք էլ, եթե երկինք ենք որոշել մտնել, Աստծո հետ լինել, պիտի այս երկրի մեջ օտար ու պանդուխտի նման ապրենք, այդ ճանապարհը օտարի ու պանդուխտի հոգեբանության պասնողի ճանապարհը, եթե մեկը այս երկրի մեջ ուզում է հաստատվի, այս ունենայինք ձեռը կցմա սրան, նրան ու կարծես տես այս արժեքավորը կարևորվածը հենց այս երկրավորնա, այդ Աստծո ճանապարհից, Աբրահամի ճանապարհից դուրս եկած մարդը, այդ ճանապարհը երկինք չի տանի, Աբրահամի նման ապրելով երկինքը տանի, կգնաս, չեմ ասում գնա վրանների մեջ հիմա էլ ապրի, ինչպես ինքն էր վրանների մեջ, բայց էսա, օտարի և պանդուխտի հոգեբանությամբ, քո հայրենիքը երկինքն է, Պիլիպեցի թղթում ասում է, մենք քաղաքակրթությունը երկնքից է, որտեղից մեր Տերը պիտի հայտնվի և մեր ամարմինն էլ պիտի նորոգի և հավիտյան իր հետ պիտի լինենք, այսպես է, ումս մենք պիտի նայենք, օրինակ ուշացուն դացեք, Աբրահամ հետ միասին հովտն էր, չէ, այդպես չէր, հովտն էլ դուրս եկավ, Աբրահամը վերցրեց հովտին և միասին դուրս եկան, կարելի ասել այդ օտարության մեջ իրան մոտիկ հարազատ ազնավորությունից մեկը հովտն էր, թանկ, բայց պահ եկավ, տեսնում ես, հովտը կարելի ասել հարստացավ, սենց ասեմ, հոտերի և ունեցվասկի, մեծ ունեցվասկի հոտերի տեր դարավ ու սկսեց արդեն իր համար նեղ թվալ այդ երկիրը, որտեղ ինքը Աբրահամի հետ ապրում էր, վեճ կռիվ եղավ իրա և Աբրահամի հովիվների միջև, և կատարվեց հետևյալը, որ նայում եք, Աբրահամի և հովտի ճանապարհները բաժանվեցին, Աբրահամը ասեց, դու աջ գնաս, ես ծաղկեցի, քեզ հակառակ, այսինքն ոնց որ նպատակներն ու ծրագրերը հակառակ դառան, Աբրահամը չէր փնտրում լավ տեղեր, որ իրա հոտերը լավ արած էին, լավ եսի բանտային, կատտային կամ լավ սենց պտուղ արդյունք տային, Աբրահամի համար կարևորը Աստծո կամքն էր, և որպեսի խաղաղություն լինի, ասես լավ է, որ բաժանվենք, դու որ աջ գնաս, ես ձախ գնամ, դու ընտրի, և տեսնում եք, հովտը ընտրեց Սոդոմի և Գոմորի, այդ սենց ասած առատ կանաչով, ես կենթաբաներ ասենք անասնապահության համար շատ լավ միջավայրը, այսինքն ինքը ուզում էր հաստատվեր, սենց ասաց այս երկրի մեջ հաստատվելու, այս երկրավոր բաների ձգտումը իրա մեջ մեծ էր, երևում էր, դա անգամ գիտեք երբ երևաց, անգամ երբ որ ինքը Սոդոմի և Գոմորի մեջ, Սոդոմի մեջ մեջ ապրելով, երբ որ այդ եկան, ասենք գրավեցին, ինչ-որ թագավորներ եկան, հաղթեցին այդ թագավորներին և իրանց էլ, իրանց ունեցվասքով բանիս հովտի հետ միասին իր ամբողջ ունեցվասքով հետ տարածքի ժողովրդով գերի տարան, Աբրամը հիշում եք, չէ, բան կազմեց, զոր կազմեց,
Թեկուզ փոքրաթիվ էր մեջ չէր, բայց կարողացավ Աստծո իմաստությունով եւ զորությունով հաղթել եւ հետ բերել Հովտին իր ամբողջ ունեցվածքով։ Հովտը ամեն ինչ կորցրել էր, կարելի ասել, գերեվարվել էր այդ տեղերը ընտրելով բանը, բայց Աբրահամը հետ բերեց, բայց այդքանից հետո էլ Հովտը գնաց ապրեց նույն տեղում։ Բայց Աբրահամի համար էական չէր, Աստված իր հետ լիներ եւ Աստծո կամք լիներ երկրի վրա, ասենց ասած ինչ որ ունեցվածք, հարստություն, թեպետ Աբրահամը հարուստ, շատ հարուստ մարդ էր։ Բայց իր էշ չէր, որ ինքը դրել էր նպատակ հարստանալու եւ հարստացավ, այդ էր իր գլխավոր նպատակը։ Մի լավ տուն ունենամ, մի լավ հնարավորություններ ունեմ, լավ ապրելու միջոցներ ունեմ, չէ, երկինքը, երկնային քաղաքը։ Եվ ի՞նչ տեսանք, երբ որ այդ նպատակի մեջ չէր Հովտը, վերջում ինչ կատարվեց, ամեն ինչ կորցրեց, ամեն ինչ, մնաց մի բան, այն ինչ որ իր նպատակի մեջ կար, չէ։ Նմանապես են հոգևորը, քրիստոնյան, որ մեկ էլ կարողա ծրվի իր նպատակի մեջ եւ սկսի արդեն, ոնց որ ասած, իր համար երկրի վրա քաղաքներ կառուցի, սենց ասած հաստատվի երկրի վրա, օտարի պանդուխտի հոգեբանությունը իր մեջ անցնի, կարծես թե էս է իմ բաժինը, լավը վերցնեմ, լավին հասնեմ այս աշխարից, կարծես, լավ կյանք ունենամ, լավ տուն, լավ ապրուս, լավ ունեցված, գուցե սենց, ամեն ինչ կորցնելու է ժամանակի մեջ, այն ինչ որ ունի կորցնելու է, այսպես է, Հովտի նման, պատական չի, բայց Աբրահամը իր ունեցածի մեջ եղավ, նաև ինչպես գրված է ինքը իր նպատակի մեջ լինելով, երկնային քաղաքի այս խոստմունքի մեջ գտնվելով, այդ նպատակի մեջ գնաց ու պիտի հասնի, եւ տեսնում ենք, որ հետևաբար իրոք այս ճանապարհի պահանջը դա է, այդ քաղաքին հասնելու պահանջը դա է, պիտի այս երկրի վրա օտարի եւ պանդուխտի նման լինես, երկրի վրա ենք, բայց մեր հայրենիքը երկինքն է, մեր նպատակը երկնային քաղաքն է, այնտեղ է մեր քաղաքացիությունը, այնտեղ են գրանցված, այսպես է, եւ Երանի են մարդուն, որ իրոք հենց այդպես ապրում է ու իր սիրտը, իր կյանքը չի կապում այս երկրի հետ, նա Աբրահամի նման ճանապարհորդ է եւ ճիշտ ճանապարհի մեջ է։ Նաեւ ինչպես տեսնում եք, ուշադրություն դարձեք Ժողովուրդ ջան, տեսնում ենք Աբրահամը շատ տեղերում, ասում է, ինչ էր անում, զոհասեղաներ կառուցում, չէ, եւ զոհեր մատուցում ու Աստուն ինչ էր անում, երկրպագություն էր տալիս, տեղից տեղ էր փոխվում, նորից էլի կառուցում էր, անգամ պահ եկավ, ասում է, իջավ Եգիպտոս սովի պատճառով, հետ եկավ նորից իր զոհասեղանը նորոգեց, էլի Աստուն չէ, զոհ մատուցեց, այո, այդ ճանապարհը, այս ոնց որ այդ նպատակը, որ դրելը եւ գնում էր այդ ճանապարհի մեջ, էս էր, սա Աստուն երկրպագության ճանապարհը, մենք այդ ճանապարհով գնացողները պիտի ամեն ժամանակ Աստուն երկրպագություն տվող մարդիկ լինեն։ Այս տեսնում ես, այս ճանապարհի մեջ ինչեր կատարվեց, մի ընդգծված բան, որ Աբրահամի կյանքին ծանոթանում ենք, ուշադրություն դարձնեք, դա ես մոռացա ասել, դա ծնդոս 12-րդ գլխից մինչև 25-րդ գլուխ Աբրահամի մասն է խոսում, այո, այդ ներկայացում է, տեսնում ենք իր կյանքի մեջ գնալով Աստծո պահանջները, ասենց ասած, այն պահանջները, որ Աստված Աբրահամը պիտի ինչ-որ բաներից հրաժարվեր, հանուն Աստծո զոհաբերեր, ասենց ասած, գնալով ավելի մեծանում էին։ Ինչ էր, օրինակ, հենց սկզբից նայում ես, ասես, քո տնից, քո ընտանիքից, քո արազատներից, քո հայրենիքից հեռացիր, դուրս արի։ Այս ընտրության հարց է, այս լուրջ խնդիր է, չէ՞, այս զոհաբերությունը, որ պահանջում է, որ Աբրահամը անի, հրաժարվի, հեռանա, եւ նա դուրս եկավ, թողեց։ Հետո գիտեք, երբ որ Հովտից նա հեռացավ, այս էլ է զոհաբերություն, ինքը հանուն տիրոջ, հանուն Աստծո, այո, համաձայնվեց այդ հարցի մեջ, որպեսի բանը, եթե Հովտը աչ կետա, ինքը ձախ կգնա, մենակ այդ խնդիրները չառաջանան։ Հետո տեսնում ես, ծնվեց Իսմայելը, չէ, Հագարից, ծառայից, եւ պահ եկավ, Աստված պահանջեց, որ նրան դուրս արա, ովքեր կարդացել են գիտեք, նրան իր մոր հետ միասին դուրս արա, ինքը պիտի Իսահակի հետ, խոսմունքի որդու հետ պիտի չմեծանա, Աբրահամը ծանր էր էսի, բայց Աստված ասեց եւ նա հոժարվեց ամեն տեր, զոհաբերությունը, այսպես է, հեշտ չէր,
իրա զավակն էր։ Շատերը կարծում են, դե ծառայից էր ծնվել, աղախից էր, կապ չունի աղախից էր ծնվել, իր Աբրամի երանքից էր դա այդ բանը։ Հետո եկավ պահ, որ արդեն խոսմունքի որդուն, չէ, Իսահակի համար պահանջ եղավ. Իմ ցույց տված տեղը սարերի վրա, Մորիայի երկիր գնա և սարերից մեկի վրա իմ ցույց տված տեղը ինչ արա, նրան ողջակի զարա։ Աբրամը հոժար սրտով այդ զոհաբերությունն էլ, սենց սրտով պատրաստված գնաց անելու, ուղղակի Աստված պատրաստել է նա խորուք խոյը և չթողեց, որ կատարեր, բայց Աստված համարեց արած, որովհետև Աբրամը լրիվ հոժար սրտով դա կատարում էր։ Տեսնում եք, քանի գնում ենք, ոնց որ ասած, այնքան մեծանում էր գինը, պահանջը, զոհաբերվող բաների։ Այսինքն այս ճանապարհը ուշադրություն դարձեք, պատահական չի, որ տանում է երկնային քաղաք, այդ ճանապարհը հենց զոհաբերությունների ճանապարհը։ Մենք, որ քրիստոնյա ենք, Քրիստոսին ընդունել ենք, այս ճանապարհն ենք բռնել, որ հասնենք երկինք, մտնենք երկինք, Աստված մեզանից, այո, Աստծո կամքի պատճառով մենք շատ բաներից պետք է թողնենք, հրաժարվենք, գուցե դրանք կլինեն, ասենց ասած, ցանկալի հաղորդակցություններ, դուցե դա կլինեն ցանկալի մարդիկ, դուցե դա կլինեն կյանքի ցանկալի, ասենց ասած, պայմաններ, և քանի մոտենում է այդ երկնային քաղաքին, ասենց մտնելու, մոտ, ավելի մոտիկանում ենք, այնքան այդ գինը զոհաբերության գները մեծանելու են։ Եվ նրանք, ովքեր որոշել են այս ճանապարհով գնալ, և գնում են այս ճանապարհով, թող սա իմանան, վերջի ժամանակների ժողովուրդ ենք։ Տիրոջ խոսքը ասում է, վերջի ժամանակները ամենաչար ժամանակներն են։ Եվ ամենամեծ գինը, սենց ասած, որ պահանջում է վերջի ժամանակների ժողովրդից է պահանջում իրականության մեջ, որտեվ այն ինչ որ նրանք պիտի թողնեն, հրաժարվեն և մերժեն կամ մերժված լինեն, ասենք Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ այդպիսի բան ուրիշ ժամանակներում այդ կարգի, այդ ձևով, այդ աշճան չի եղել, այսպես ասում։ Շատ ասում ամ բոլոր ազգերից ատված պիտի լինեք, ձեր ընտանիքից անգամ պիտի մատնվեք, և այլ եվ այլ նեղություն, հալածանք, դժվարություն, մարդը պիտի պատրաստ լինի, և պատահական չի բանում հայտնության 10-րդ գլխում, որ ասում է, ովքեր հաղթեցին վիշապին, ովքեր հաղթեցին սատանային, ովքեր համաձայնվեցին այդ գինը վճարել, այսինքն երեք բան ասում, դրանցից մեկ հետը, չէ, ասում է, գարան արյունով, իրենց Հիսուս Քրիստոսի հետ կապված վկայության խոսքով և իրենց կյանքը չսիրեցին մինչև հիմա, այսինքն հրաժարվեցին կյանքի հարմար լավ պայմաններից, անգամ հրաժարվեցին ապրելուց, իրենց կյանքից հանուն, որպիսի հասնեն այդ նպատակին, այդ նպատակը դնողը, ովքեր որ փայփայում են այս նպատակը, ովքեր որ սիրում են, սենց ասաց, այս նպատակին հասնելը, ձգտում են, այսի ուժ է իրանց համար, ժողովուրդ ջան, անգամ որ տկարանան էլ, ընկնեն էլ, թուլանան էլ, այս նպատակը իրանց ուժ է տալու, ես չեմ ասում ինքնստինքյան, քանի որ ուղիղ է իրանց սիրտը Աստծո հետ, Աստված պիտի զորացնի, Աստված պիտի բարձրացնի ուժը։ Համենայնդպես այս է հարցը, որ ժողովուրդ ջան, այս ճանապարհի մեջ, այո, կա բաներ, որ մարդը պիտի պատրաստ լինի զոհաբերելու, հրաժարվելու, մերժելու, հեռանալու, թեկուզ դրանք ցանկալի բաներ են գուցե, իր համար կարևոր բաներ են։ Սա զոհաբերություններով լցված ճանապարհ է, և դրա համար մենք պիտի հասկանալով սա, երբ որ ընտրել ենք այս ճանապարհով քայլել, նրանք պատրաստենք մեր սիրտը դրան, որ երբ որ պահանջ գա, մեր դրմ դրվի այդ իրավիճակը, մենք կարողանանք Աբրահամի նման, սենց ասեմ, ասել ամեն Տեր, թող քո կամքը լինի, ես սրանց էլ եմ հրաժարվում, ես էլ թող զոհաբերվի, ես էլ թող չունենամ, սրանց էլ հեռանամ, և այլ, և այլ։ Համենայնդպես Աստված թող մեզ օրհնի, ժողովուրդ ջան, որ իմանալով մենք մեր ընտրությունը կարողանանք հաստատ անել և պատրաստվենք։ Եվ հետաքրքիր է մի բան, ուշադրություն դարձեք, ցանկացած տեղ նայեք, որտեղ որ այդ զոհաբերությունը պահանջվեց և Աբրահամը կատարեց ճիշտ քայլը, հնազանդության քայլը, տեսնում ենք Աստծո խոսք։ Աստված խոսեց Աբրահամ հետ և ավելի պարզադարձնում նրա
ոնց որ ասած հետ կապված խոսքերը, խոստումները, ապագայի հետ կապված բաները, հենց որ Աբրահամը հնազանդված, ղովտից բան արեց, հեռացավ, եկել Աստված կարդացեք, կտեսնեք, Աստված խոսեց, Աստված ուխտ կապեց, Իսմայելից, Իսահակի հետ կապված այդ բաները, որ կատարեց, Աստված խոսեց ու ավելի, ոնց որ ասած, բացահայտումներ տվեց Աբրահամի հետ կապված, նրա հետ կապված այդ ծրագրերին. Դրա համար, այո, երբ որ բաներ կա, որ երբ որ մարդը համաձայնվում է, հոժարվում է եւ հնազանդվում է Աստծուն եւ կատարում է իրանից պահանջված զոհաբերությունը, Աստված մի նոր օրհնություն է տալիս, մի նոր տեսադաշտ ու հայտնություն է տալիս, մի նոր, ոնց ասած, հնարավորություն ստեղծում նրա համար ապագայի հետ կապված. Ուրեմն Աստված թող մեզ օրհնի, որպեսզի մենք այս օրինակը ուղղակի բերեցի նրա համար, որպեսզի մենք էլ տեսնենք մեր զուգահեռ, ոնց որ ձևով տեսնենք մեր նպատակը եւ մեր ճանապարհը Աբրահամի նման, եւ մենք էլ իմանալով, ունենալով այդ նպատակը, պատրաստ լինենք այդ ճանապարհին հանդիպող ամեն բաները եւ իրոք քայլենք այդ ճանապարհի մեջ, ինչպես ասացինք, լինենք օտարի եւ պանդուխտի հոգեբանությամբ այս երկրի մեջ ապրող, եւ պատրաստ լինենք այն բոլոր, ասենց ասեմ, զոհաբերություններին, որոնք ժամանակի մեջ մեր առջև կծառայեմ, որ եթե դրանցից չհրաժարվես, չզորաբերվես, այս զոհաբերությունը չանես, այդ նպատակին չես կարող հասնել, պատրաստ լինենք, աղոթք անենք, խնդրենք Տիրոջը, որպեսզի շնորհակալ լինենք Տիրոջը, որ մեզ այս փառավոր օրհնյալ խոստումը տվել է, երկնքի, երկնային քաղաքի համար մեզ խոստումը տվել, մենք հավատում ենք, որ դա կա, իրական է, եւ ընտրելով քայլում ենք, խնդրենք օրհնի, որ այդ ճանապարհով, այո, մնանք այդ քաղաքի տանող ճանապարհի մեջ եւ հասնենք նրան, որ Աստծո հետ լինենք, Քրիստոսի լինենք, հետ լինենք հավիտյան երկնքում, աղոթք անենք։